Sirmiyam hangastan alna staranerin manavan dierpoknats emlinum. Հաճախ նստում եմ նստարանին, գրպանիցս հանում կոնֆետը, բացում եւ ուտում։ Այնուհետև շպրտում եմ թուղթը։ Հետո բացում եմ հյութի շիշը եւ խմում։ Այնուհետև հյութի շիշը նույնպես շպրտում եմ։ Երբ արդեն հանգստանում եմ, թողնում եմ ու հեռանում։ Բայց մի ոպե, ինչու չմաքրել իմ հետևից։ Եկեք բոլորս մաքուր պահենք մեր բնությունը և մեր շրջապատը։